subsidiary para llevar mejor cerrado, me dice la grava. Avándeme, ¿cuándo existe tu skin? La frase. Esto es un short chicla. Avándeme. Ah. Dame tu nas, pasivos. A tu test. Jane Barry Fnides Tess. Jane Barry Luises Tess. Алло. Ага. А. Че, Арпине жан дукек? А че, зангелек жам населу всё. Ха. Угу. Да, ха. Հնարավորություն ունեմ գազի վրա, որ հանկարծ մի կաթի ինչ-որ մի բան տեսնում եմ, նեղվում եմ, ասեցի մի հատ վրայով անցի, ես դրել եմ իմ սուրճը, դուք էլ հետը դրել, գիտեմ վերկաբում դեղից գիրտեղը, գիտեմ սրճողները շատ եք, իրար հետ հաճելիա չէ, որ սրճում ենք, իմ սիրած գույնն եմ հագել, ճիշտամ, ովքեր ինձ հետևում են շատ շուտվանից, գիտեն, որ այս շորիկս այդքան էլ նոր չի, երևի թե մի 5 տարվա պատմություն ունի, բայց այսօր մտածում եմ, ասում եմ չէ, դեռ եկի էի ուզում հենց սա հագնեմ, ասի չէ, բայց այսօր էլ ինքս իմ հետ չկարողացա կռիվ տամ, որովհետև ունենք չէ, մենք կանայքս, աղջիկներս, այն ձևի բնավորություն, որ վայ, դե արդեն քանի տարի հագանք, հերիքա, իմաս չկա, մեկ էլ ունենք չէ մեր դարապաշարն, որ հենց սենց էլ ասում ենք չէ, գարդիրոբս թարմացնեմ, սենց նենց, ես ինչ կան ուզեցել եմ իմ շորերը թարմացնեմ, ես մեկ էլ մի հատ կապույտ ու սպիտակի հետ խառոն եմ, այդ երկուսին երկ մտել եմ ձերկ տամ, ախր որովհետև շորեր կան, որ հազար տարին էլ անցնի, ուզում ես էլի, որ հագնես, այն հենց այդ պատրվալով, հիմա այդ շորս հենց այդ շորերի դասին ապատկան, այս որ առավոտը մաման չեր եկել, հետա տեսակ, այս իմ առաջի սուրջնա, մամա այս հետ չեմ խմել, ոնց տեսակ, այս որ մի քիչ ես կարենք պաշկել, որուսավն էր, էրեք իրիկում է ես տասեի ծուրտ էր, ուրեմն վիկայի, ու իրամամայի հետ դուս էինք եկել մանգալով, դե գործի բերմով նենց հաստացվում կամ մենք չենք ստեղ, կամ էլ վերջը իրանք գործի են լնամ,
ու հար մարցիլն եմ դուրս գաս մանգաս, իրի տունը վայել ես, ու մի քիչ էլ ամոթով կասեմ, մեր երեկոյան Ստեփանավանը, ես էլ երկրորդ ամառն էր, որ ասում է ոչ տեսել էի, ոչ գիտեի, իսկականից հետ էր, անցած տարի գնացինք Ռուսաստան, եկանք, ու անմիջապես, եթե կհիշեք, երկու օր հետո գնացի Երևան, սեպտեմբերի կեսին հետ եկանք, այս տարին էլ, էտա ոնց որ ստացվեց, շատ ուրախացա, երեք բարիս ուղիղ իմաստով վայելեցինք, ես Վիկան, իրա մաման, Ալեքսս, դա մի ուրիշ, ոնց ասեմ էլի, զգացողություն էր, մի ուրիշ, ոնց որ ուրիշ աշխարը մտնեց, Ալեքսս էլ էր ուրախացել, ուրա, ուրա, որովհետև մենք անընդհատ դրսերը մեր քաղաքում չենք եղել, չենք վայել էլ, սեպտեմբերին էլ, այդքան տենց չենք, չեն միացնում, որովհետև կլիման սառն է, ցուրտ է, այսօրի, բատը մենակ նայա, այդ ջուրը կաթած, վսյո արդեն կաթիլա, ինչև չորանալա, բայց շատ շատ եմ սիրում, այս շորը շտապիտ շատ, մի այլ կարգի եմ սիրում, իմ ամենասիրած էլ գրինը, դեղինը կյանքա, երեխ էք ոնց կարելի է դեղինը, չսիրել դեղինը արևա, ոնց կարանք չսիրենք, շատ ապրեք, շատ սիրում, սիրում գրառումներ էիք գրում, որ պահնել օրինակի համար դուրս չի գալիս, պարզավոր, ում դուրը ինչ չի գալիս, վերացնում ա չէ, նույնն էլ ես յութուբյան աշխարում ամ, ինչ է ել ուզում ասեմ, ուզում եմ ասեմ, որ իշնորիվ ձեզ, մենք արդեն դարել ենք 23,000, դրավելի ենք մեծանալու, դրավելի ենք շատանալու, առանձնահատուկ շնորհակալություն ձեզ բոլորին, նամանավանդ իմ ընդավ ու բարի բաժանորդներին, ովքեր որ սիրում սիրում, Ալեքս ջան արիք էր դրում են, ասում են, խոսում են, ոչ թե ասում են, մենք դրա իրավունքը ունենք, այո, իհարկե կյանքը բոլորս էլ մեր իրավունքները ունենք, ուղակի, չէ Ալեքս ջան, ես չեմ ուզում, դու արի նստիկ էր, ուղակի իմ էջում ամեն մարդ ինքն իր էջում ինքն ավելի, այսպես ասաց ավելի որոշողը ինքն է, լավնա, հատեք էր ասիս ջան, երեք լավ մանեկանք չէ, Վիկայանցել։ Հա, բայց ասեմ, որ չէ եք մարսում։ Ա, ասեցի ու կիսատ մնաց, ես ու Ալեքսս դուս էինք եկել կարճաթև, ինքն ու իրա մաման ստեղ փողոցի վերևն էին սպասում, թենց իննի կողմերն էր, ու դուրս եկա, որ տեսա, որ չէ, վայ, սա կարճաթևի բան չի, հետ է մեկել, ու վիճո ես էլ մորացել եմ, վերնակիր դնեմ, մի ոպե դնեմ, ու երկարաթև շորեր վերցրել,
Und genau das hat man gerade. Er kriegt schon. Sieht er die nicht schon? Er sagt nicht schon. Immer ist so weit nur jetzt. Katristus. Kurzumen. Kurzer. Wo ist der Kurz? Er lebt kurzer. Ich glaube, mir nicht hat er erwähnt, dass er es kann, ne? Sucht schon Meng. Er hat schon, sie will ihn nicht mehr. Voi, stăjim să smenă n-ai tu cavat că când vă lovete fosă, du mi-și das tu ce crosă. Poți mi havat că ce-am gândit la John, sirunes. Arada? Ce gândim vă la la navor tărița în cete vom. Băiți, îmi tamiți în cum voci mi havat că ce-am gândit, ce-am el patrast vom. Շատ-շատ դեպքեր այղել, որ ասել են, գնանք ստեղ, գնանք ընդեղ, ոչ մի դեպքում, ես իմ մեջում, իմ հոգում, իմ սրտում, այդ մեկնաբանությունը չեմ ջնջի, կան մեկնաբանություններ, որ դուրս չի գալիս ջնջում եմ, բայց դա չեմ ջնջի, որովհետև այ ձեր ցավը տանեմ, չէ, ես չեմ գնալ ոչ մի տեղ, իմ տանը, Են ընդեղի նասկինար էտ պեր, որ հակնես սրտիկս։ Ուրա։ Ուրա նասկի, ուրա պայց։ Որ դու զգաս կնա ես։ Են որ տրինաժորի վրա էտ պեր։ Չկա նման բան։ Դե պեր, որ հակնես։ Հաստատ չկա նման բան, չի էլ լինի, ճիշտ ասում են երբեք մի ասա երբեք, են բացը, այդ սևը չէ։ Որ բացը։ Ընդեղ դրացը, թասի մոտ։ Հեսնա թասի մոտը։ Այդ կան բան, այնպես որ չկա նման բան, չտիրուն ներջա։ Ասմարեք ու գործի դիս ու հետևից գնա։ Իմ տղեն չկա ու չկա, ես ինչ ապա տղաճա։ Չի երևը։ Ինչ է դու ձեզ ապստեղ է ասմարեք։ Ոչ, ինքըտ։ Ինքըտ ու ինքըտ։ Վեր շրջանք ու տարդու ինքըտ հակի։ Նկարահանման։ Վորմատից է գրել, որ երկու կողմանի վորմատը դուրները չի գալիս, խնդիր չկա երեխեք ճանուրեմ, այս ու հետ բրնի, այս ու հետ նստի ուղակի, կնկարահանեմ, կնանդեղ, այս ու հետ կնկարահանեմ այս վորմատով, միա կողմանի վորմատով, ես մտացմ է, նենց հետաքրքիր կլնի, Մի հետ է, որ տգրել էր ես ինձ ձևա, որ նկարահանում ես, ես տեր ասմ եմ են այդ ձևնա, հեռախոսի հնարավորությունա, որ շատ հեռախոսներ չունեն, մի լավ հետ է, որ թեր գրել էր, ինչ ես տենց կոպիտ պատասխանում, բայց ինչ եմ տենց կոպիտ պատասխանում էր, խեկճան, հարցը սիրուն ձևով տված էր, ես էլ սիրուն ձևով պատասխանել եմ Այդ կանը, հիմա սուրջ խմենք, էրեք վազբոսանքից, ասեցինք մեր Ստեպանավանը շատ, հա սրտիկս դու տես, շատ լավնա, շատ սիրունա, բայց անձրևային ամի այլ կարգի, ինչ եկել եմ Երևանից, ամեն աստուոր, ոչ թե անձրևագալի, սելավագալի. Հյուրերել եմ ունենալու, երևանի շոգից են պախչելու, մեր պարեկամներն են, ենպես չի ոսենց ուղի շյուրերում եմ չէ։
Բարեկամներս, լավ բան չկա, չէ՞։ Ես շատ եմ սիրում բարեկամություն անելը մի այլ կարգի։ Մարդը հարուստ է առաջնահերթ իր բարեկամներով։ Ասել ես, ուզում եմ տեսնել ժամը քանիսն է։ Հա, ապրես օրերս։ Բայց դու ասում ես, չեմ կարա քեզ հագցնել։ Հա, էլ չի լինի, արդեն։ Դե, ասա դու կարա քեզ։ Հա։ Ես չեմ կարա, ես չեմ կարա քերում։ Դու կոտեղ զվակում, ես չեմ։ Այստեղ ինչ հավես բան են գրել։ Բարև Անայտյան, այսօր շատ գեղեցիկ ես, մազերը թակուստի հետ, սև ֆոնի վրա և գեղեցիկ գունաճեղ ծաղիկներ, արտակարգ տեսք և գեղեցկություն, ապրեք շատ, ինչքան լավն է, բա ոնց կարաս օրինակ վերջելի վատ բան ասես, ընդեղ ծավալվել ենք մազակալների համար, երեխեք ջան, այդ պահը այդպես էլ որոշվել է, այդպես էլ գնացել է, ու թե ով իրավունք ունի, ով իրավունք չունի, բոլորս էլ իրավունքներ ունենք, ամեկս մեր չափով, ամեկս մեր, այսպես ասած, հնարավորության չափով, երեք էտա գնացինք տաշիր, Ալեքսիս անձնագիրը հանեցի, ներողություն հանձնեցի, բախտի բերման վեր, թե պատահման վերը հերթ չկար, ընդամենը կապներ իրանց մի քիչ վատը, զուտ դրա համար եմ սպասել, թե չէ, որ մերոնք ասում էին մամանույն կան, ասում էին հերթի ձերը չեր երևում, այնքան հերթ կար, բախտս բերեց, իրոք մի այլ կարգի, սիրուն էտա, մենակ թարսնա ստացվեց, առանց մազերը կտրելու, Ալեքսիս նկարեցի, այդ էլ դե ոչինչ, կարևորը սիրուն նկար ստացվեց, հիմա ես շորի հետ որոշել եմ, ես պայուսակը սպրնեմ, ամառային գույներ, ու շրտներ կսեմ, շոքի հետ, ազիս տվեցինք, որ անձնագիրիդ վրա կպցնեն, տան մեզ, ցավդ տանի մաման, հասկացար, հա ցավդ տանը, հիմա մտացում եմ, ես երևի էլի անձրևանոց վերցնեմ, որովհետև սև ամպեր են հավաքվել աջից ու ձախից, գնամ աստուկամքով, ես գործերը սելան եմ, են կարգի գործերա, երեխեք ճան, որ ոչ սկիզբն է երևում, ոչ վերջը, այսքան, որ ես գնում եմ, ոնց ասեմ, Երևան, Ջերմուկ, այստեղ, ընդեղ, ընդեղ, պարզավոր գումարով չեմ գնում, իմ օրենքները փնտրելով եմ գնում, եղավ մի դեպք, որ վերջելի ինձ սխալ էին հասկացել հետևորդներից մի քանի հոգի, ու հետո ես կարողացա բացատրեմ, ասեմ, որ զորովորից հետո եմ, ուղակի ես երկրում, ես պետությունում, ամեն մարդը ինքը պետքա իր իրավունքները փորձի պաշտպանի, երբ որ լինում են պահեր, երբ որ օրինակի համար հարցնում են ասման, այդ դու ոնց ես գնում, ես ինչ տեղը, երեխեք ջան, ես ոնց բացատրեմ, ոնց եմ գնում, ես ինչ տեղը, հարցնում եմ, հարց ու փորձ եմ անում, իմ հասանելիքի և չհասանելիքի մասին եմ հարցնում, տեղեկանում, էլ զանգմ թեժգից, էլ զանգմ ստեղ, էլ զանգմ ընդեղ, էլ ընդեղ, էլ ընդեղ, եթե պետք ալնեմ, բայց պարկաստու հլավոր, այդքան թենց ծայրահեղկայլերի չես գնում, ու կամաց, կամաց, աստիճանաբար, քո հերթականությունով, քո գործերը առաջանգնում, թե չէ հո ես տանը նստած չի լնում, չէ, որ զանգեն ասեն, Անահիտ, վեր կացվաղը գնում ես Ջերմուկ, Անահիտ, վեր կացվաղը գնում ես օրինակի համար Երևան, Անահիտ, վեր կացվաղը գնում ես Ֆրանսիա, օրինակն եմ ասում,
ամեն մարդ ինքը իր գործը դասավորում է, չէ՞։ Ինձ նույն ձևի հարցրել էր մի տատիկ Երևան այդ ապրել չապրելու այդ վերջը ջերմուկը մել էինք մենք իրար հետ զրուցել ու փորձեցին ինչ-որ թե ուրիշ կողմի վերածել, բայց հասկանում ես, որ երբ որ դիմացինի թե զրուցում ես, փառքաստու դիմացինը հասկանում է, որ այո, իրավիճակները տարբեր են ու ամեն մարդ պետք է փորձի ինքն իր գործի հանգուցալուծումը գտնի։ Այդքան բան, նայում եմ դեպուշինությունս ու ասում եմ, Աստված իմ հնարավորություն, տուր ինձ, ուշ տուր ինձ, օրհնի մեր գործերի ճանապարհը, այսրա համար էլ եմ էլի գնում քաղաքապետարան, ստեղ, ընդեղ, ընդեղ, այսքան թղթեր էս, որ վերցնում եմ, գնում եմ, պետք է էլի, որ շարունակենք, շարունակենք, մինչև ձմեռ կարողանանք իմի բերենք, հավաքենք, իմ ուզած, իմ չէ, մեր ուզած, շինությունը ստանանք, ու հելը տեսնենք, կարողանում ենք ես ձմեռ արդեն ձմեռն ապրել վերև, ոչ թե էստեղ։ Այդքան բան, հելը տեսնեմ ժամը քանիսն եկավ, ես էլ ժամանակ չունեմ, արագ հավաքվեմ, թե որ երևի դրսերում նորից կմիանամ ձեզ, գնացինք։ Հան երեխեք ջան, դուրս ենք եկել, տեսնում եք ինձ բամբեր են, այվը բարում է, ինչը հուշտն է, որ ուրեմն անձրև կկա էլի, ընտակել ենք ամեն որ անձրևը։ Մամ կարոտ նաք ու ճախայիրը չում։ Ես ինձ եմ ուղտով ավոտիսը, ուրեմն շրտ մերտը սիրուն է, չէ, մանուշակիս նվիրած, նա, սիրում, շատ սիրեցի, ես գույնը, ուղոս որ գնացինք, ծանոտ տղեմ չէ հեկ է, Ալեքսն ասում է, մամա, բա երկի չենք գնամ, ոնց ավզում երկի գնա, էլ ասելու չի, ոհ, ահա գրեմ մարդ կա, երևի թե ինչ-որ արետ կա, մենք ինչքան մարդա շատա, ինչ որդ է առիտ կա հաստատ։ Ստեղ ամպս իրում է չէ շատ։ Հասել ենք մեր սիրում հրապարակ, ուզում ենք գնանք Մամա ես խան։ Սիրում, շատ այլի սիրում մեր Ստեփանավանը, չէ։ Իմ համար ամենասիրուն քաղաքներից մեկը դա Ստեփանավանն է։ Առաջանանք։ Հանով է, մամա։ Ահա, չգիտեմ։ Ուրիա կարովա։ Մամա ես ուրիշ էրեխ ու ձեր բրնաս տեսավ, մամա են ովո։ Հայոխ էպ ճան,
Esa jamă. Ես դա թղթերս սորեք մի կոմից մի կոմ ազգում եմ ու գործերս նման, բայց պոդքասթով ստացվում են էլ էլ ինչ կարգի ով էր գրարկը առումն էի Հանայք ճան հավատացյալ եք, իհարկե հավատացյալ եք, բայց ոչ մի խմբերի չեմ գնում, վախ, ինչ լավա, ջրերը միացրած ու խայ, Ալեքսս էլ մամայիս մոտ տա, ես ագնամ տողուկիս վերուն է, ուղ, այդ ուրս է կավ, հանց հանց իզուր չելի, Ու իմ քաղաքն ես քան շատ եմ սիրում աստվածին։ Աստվածային գեղեցկություն ունի իմ քաղաքը։ Ջան։ Ստեփանովանս ինձ կանչումա։ Ուխայ, ճան։ Ավես սարձով, սարձով ավեսը։ Պելքում ենք հետի բանք, հետո իչնեմ կսերոքս, հետո մամայիս խավոտ, Ալեքսանդրիս հետևից։ Ես սեզոն են ինչ են շատ վաճար զուտ ծիմերուկ։ Ես մեկը բայց միացրած։ Ես հասա։ Ուղիղ հինգանց կեսը, ես դեռ դրսերմ եմ, ու ուզեցա, որ Ալեքսս մենակ կա, մաման ընդեղ փողոցն անցկացնի, ինքը մենակով կա, հելատենամ կգա, Ալեքսան արի, հետը, կեպի տուրաբա, Ալեքս, կեպիտ մորացար։ Մեր մոտ արդեն երեկոյան կողմերն են, ուրեմ դումանք եկել մի երկու գործերից հետո, ինչ եպել այս օրի հարցերը կարգավորել, դեր գրառումների բաժնում, դուք էլ գրեք, սիրում եք լոբի, թե ոչ, մենք տապակած կանաչ լոբին շատ շատ ենք սիրում, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում,
Եթե դուք էլ եք հացուտում, ձեզ էլ բարյախորշակ։ Ուզում ասեմ, իրար հետ իրանց վիդիո հանեք, ես էր 3000-ը կտամ։ Եղա, վտեց էր կանեք, այս էց արա ձերկը հետ։ Նկարում, տգայք։ Նարեք, նարեք ասի չանում։ Իչոք։ Նխելոք նստի։ Ասպանս, իվարկա։ Մի հատ էլ ուզում ես բռնի։ Չէ, կծան, չէ, փորձի, փորձի։ Արիստեր, մի վախ։ Փորձի, սկսա, փորձի։ Արիստեր կանի։ Այստեր։ Այս դեպքը։ Բռնի, գծկի։ Գծկի, մի վախ, Ալեքս, մի վախ։ Այս դեպքը տոն, այս դեպքը փայ։ Չէ, նկարը քի։ Աշխուժ եք դու նայ մամա, որ քուրի նայ։ Ապես դու որ քուրի նայ։ Մի վախ։ Նայ մամա, մի վախ։ Լավ, դա շնորհ, հլա ցուց կտաս։ Միրոպ։ Շո։
Լավ, Ալեքս։ Լավ։ Կամանց գնացեք, Նարեկ ջան։ Ախ։ Երազանքներ, որոնք հերթով իրականանում են։ Ամեն Երևան գալուց ասում է, բան Արեկս էլ չդներ։ Լավա։ Մամա։ Ջաննա։ Բայելենք մեր գեղեցիկ Երևանը։